Բարև ձեզ, ուրեմն ինչ է Node.js-ը, դա պատասխանելու համար պետք է մի քիչ հետ գնանք։ Ուրեմն գոյություն էր մի հատ ընկերություն 95 թվականին, կոչվում էր Netscape, որը ուներ մի հատ browser, ինքը ժամանակին կարելի ասել ամենահայտնի browser-ներից մեկն էր, կարելի ասել ինքներ ու Internet Explorer-ը այդ ժամանակ, browser-ի անունը կոչվում էր Netscape Navigator։ Եվ ուրեմն 95-ին Netscape-ը որոշեց տեղադրել ծրագրման լեզու իր browser-ի մեջ, որպեսզի կայք ստեղծողները, բացի HTML և CSS գրելուց, նաև կարողանան մի հատ ուրիշ լեզվով գրեն, որպեսզի ավելացնեն լոգիկա և ստեղծեն ավելի դինամիկ կայքեր։ Հետևաբար նրանք գործի ընդունեցին Brandon Aikin, որը ֆանտաստիկ խելացի մարդ էր, որը 10 օրում ուրեմն հորինեց մի հատ նոր լեզու, գրեց այդ թարգմանիչ ծրագիրը, որը կարողանում է այդ լեզուն ուրեմն կարդա, հասկանա, փոխանցի, թարգմանի դեպի զրոները եւ մեկեր եւ փոխանցի ուրեմն պրոցեսորին, այսինքն աշխատացնին, եւ ուրեմն այդ լեզվի անունը ինքը դրեց live script, բայց այդ ժամանակ ուրեմն Netscape-ը համագործակցում էր մի հատ ուրիշ ընկերության հետ, որը կոչվում էր Sun Microsystems, Sun Microsystems-ը ուներ իր ծրագրման լեզուն, որը կոչվում էր Java։ Նենց որ մարկետոլոգները որոշեցին, որ LiveScript պետք չի, այլ եկեք LiveScript-ի անունը փոխենք դեպի JavaScript, որպեսի երկու լեզուների անունները շատ չտարբերվեն։ Եվ ահա, խնդրեմ, մենք ստացանք JavaScript-ը, ուրեմն Netscape-ի մեջ։ Բայց խնդիրը ինչու՞մ էր, որ երբ որ ուրեմն Netscape-ը բաց թողեց JavaScript-ը, այսինքն այդ հնարավորությունը, ու ուրեմն կայք գրողները կամ ստեղծողները սկսեցին գրել JavaScript, այդ նույն կայքերը Internet Explorer-ը չէին աշխատում։ Նաեւ Microsoft-ը ինչ արեց, ստեղծեց իր թարգմանիչ համակարգը, որպեսզի այդ նույն JavaScript-ները, JavaScript edge-երը, որոնք որ ունեին JavaScript իրենց մեջ, աշխատեին նաև Internet Explorer-ի մեջ։ Բայց դա բերեց պոտենցիալ խնդիրներին, որովհետև ոչ մի ստանդարտ չկար, թե JavaScript-ի բոլոր օրենքները ինչ են, ինչպես պետք է աշխատի JavaScript-ը եւ այլն։ Նաեւ որ վաղ ստեղծվեց, որ մի ոպե, բա որ այդ թարգմանիչ լեզուն, այդ թարգմանիչ ծրագիրները, որ տարբեր ուրեմն browser-ներ ստեղծում են, իրենց սկսեն տարբերվել։ Դա մի տեսակ կաշմարի կբերի։ Նենց որ իրանք որոշեցին ստեղծել մի հատ ստանդարտ։ Այդ ստանդարտի անունը դրեցին ECMAScript։ Ինչու ECMAScript-ը ոչ թե հենց JavaScript, որովհետև Java անունը պատկանում էր Sun Microsystems-ին։ Եվ եթե ուրեմն իրանք դնեին JavaScript, Sun Microsystems-ը կարող էր դատի տալ։ Նենց որ իրանք դրեցին այս մի քիչ անհասկանալի անուն ECMAScript, բայց դե էտա։ Նենց որ ECMAScript-ը կարելի ասել ստանդարտ JavaScript-ն է։ Հիմա այդ ստանդարտը որ դուրս եկավ ժամանակի ընթացքում ուրիշ browser-ներ ստեղծվեցին եւ browser-ներ սկսեցին ուրեմն ստեղծել իրենց ուրեմն թարգմանիչ համակարգները, հա, որոնք որ կարողանում են թարգմանեն JavaScript-ը շոների եւ մեկերի։ Միջազգային այդ համակարգները հաճախ կոչվում են կամ JavaScript runtime կամ JavaScript execution engine։ Execution engine-ը այսինքն ոնց որ աշխատացնող շարժիչ, հա, այնպես կարելի է պատկերացնել։ Ամենահայտնի ոնց որ execution engine-ը կարելի ասել Chrome-ի մեջ է, որը կոչվում է V8, okay։ Ինքը բավականին արագ է եւ բնականաբար browser-ները, քանի որ իրար հետ մրցում են, հա, ամեն առումով, որպեսզի շուկան գերեն, իրանք անընդհատ փորձում են նենց անել, որ ամեն մեկի ուրեմն execution engine-ը լինի ավելի արագ։ Նենց որ այդ իրականում բերեց նրան, որ ուրեմն այդ JavaScript execution engine-ները browser-ների բավականին արագացան այդ ոնց որ մրցումի արդյունքում։ Ուտենց, ուրեմն JavaScript-ը ահագին առաջ գնաց browser-ների միջոցով։ 2009 թվականին մի հատ շատ խելացի տղա, Ryan Dahl անունով, ստեղծեց մի հատ պրոյեկտ, որը ինքը կոչեց Node.js։ Ինչ արեց ինքը։ Ուրեմն ինքը վեցեց V8 execution engine-ը, այսինքն այդ նույն համակարգը, որը թարգմանում է կամ հասկանում է JavaScript-ը Chrome-ի մեջ, վեցեց եւ տեղադրեց իր պրոյեկտի մեջ, որպեսզի առաջին հերթին ինքը կարողանա JavaScript-ը աշխատացնել browser-ից դուրս։ Երկրորդ բանը, որ նա արեց, նա ոնց որ ֆունկցիաներ ստեղծեց, որպեսզի JavaScript-ի միջոցով կանչվեն stack-ի C++ ֆունկցիաները։ Այսինքն ինչ ստացվեց, որ ինքը ուներ C++ կոդ եւ ուներ ուրեմն մեր գրված JavaScript-ը, եւ JavaScript-ի միջոցով մենք կարողանում ենք խոսել այդ C++ ֆունկցիաների հետ։ Իսկ այդ C++ ֆունկցիաները ինչ են անում։ Դե հնարավորություն են տալիս օրինակ շփվել
file համակարգի հետ հնարավորություն տալիս ստեղծել HTTP server եւ լիքը ուրիշ հետաքրքիր բաներ։ Եվ ահա մենք ստացանք ուրեմն Node.js համակարգը, որը հնարավորություն է տալիս մեզ JavaScript-ով ստեղծել ֆանտաստիկ հետաքրքիր ծրագիրներ առանց browser-ին։ Okay, եկեք ուրեմն օգտագործենք Node.js-ին, բայց դրա համար պետք է ուրեմն նախ եւ առաջ գնալ ուրեմն nodejs.org եւ այնտեղից ուրեմն քաշել Node.js ծրագիրը եւ տեղադրել համակարգի մեջ։ Հետո բացում եք terminal, ձեր command line interface-ը եւ գրում եք node-v։ Եթե ինչ-որ error-ներ չկան կամ սխալներ չկան, գրում է node-ի version-ը, նշանակում է, որ դուք ունեք node եւ կարող եք իրեն օգտագործել։ Ամենապարզ վարիանտը, թե ինչպես կարելի է node-ին օգտագործել, գրում եք node։ Այդքան բան։ Վերջ։ Հիմա մենք node-ի մեջ ենք ու մենք կարող ենք գնանք մեր JavaScript-ը, օրինակ 4.5։ Խնդրեմ, 9-ը։ JavaScript-ը։ Դա ուրիշ բան, console.log hello world։ Խնդրեմ։ Գրում եմ ինքը ամեն տող արտող գրում եմ եւ տող արտող նա ուրեմն թարգմանում է իմ JavaScript-ը։ Հիմա օքեյ, սա շատ լավ է, բայց իհարկե sense ծրագիր մենք չենք գրելու, որովհետեւ չենք կարող sense տող արտող գրել ծրագիրը, հետո այդ ծրագիրը ինքը մոռանում է, պետք է միտեղ պահենք, չէ՞, ինչ որ file-ի մեջ երևի։ Դենց որ եկեք դենց էլ անենք, դենց որ stage դուրս գալու համար պահում ենք control, սխվում ենք c եւ node-ից պահում ենք control եւ սխվում ենք c։ Ահա, խնդրեմ, հիմա արդեն դուրս եկա node-ից ու արդեն սովորական command line interface-ում եմ։ Եկեք ստեղծենք մի հատ project, այսինքն մի հատ papka կամ directory, դենց որ make dir node project, okay, եւ եկեք ուրեմն այս node project-ին բացել մեր ուրեմն Visual Studio code-ից։ Ահա, խնդրեմ, մենք հիմա ունենք մի հատ լրիվ դաճակ project, մեջը ոչ մի բան չկա, այսինքն ընդհանրապես մի հատ papka է, հա, մի հատ directory։ Եկեք ստեղծենք մի հատ file, դենց որ new file եւ կոչենք իրեն node1.js։ Անունը իրական կարևոր չի, ինչու՞ կարող ենք հոպար կոչենք իրեն։ Եվ ստեղ եկեք ուղակի գրենք մի քիչ JavaScript, օրինակ console.log hello world։ Այդքան բան։ Հիմա, ինչպես կարելի է աշխատացնել այս ծրագիրը node-ով։ Շատ բարձ, ուրեմն մենք command line interface-ում, եթե ls անեմ, տեսնում եմ, որ կա ուրեմն այս file-ը, չէ՞, որ մենք ստեղծել ենք։ Okay, ուրեմն ինչ ենք անում։ Ստեղ գրում ենք node Եվ այն ֆայլի անունը, որ մենք ուզում ենք աշխատացնենք։ node1.js։ Աշխատացնում ենք իրեն եւ խնդրեմ, տեսնում ենք hello world։ Այսինքն, ցանկացած JavaScript ֆայլ, եթե մենք ուզում ենք աշխատացնենք node-ով, մենք գրում ենք node եւ այդ ֆայլի անունը, եւ node-ը այդ ֆայլին կաշխատացնի եւ ահա խնդրեմ, command line-ում տեսանք hello world, որտեղ console-ում արեցինք console.log։ Մի հատ կարևոր դետալ կա, որ հիշեք, որ մենք browser-ի մեջ չենք աշխատում։ Alert, prompt, confirm. STP ֆունկցիաները browser-ն է մեզ տալիս։ Դա իրական JavaScript-ի ֆունկցիաներ չեն։ Դա browser-ն է մեզ հնարավորություն տալիս, ինչու՞, որտեվ հենց browser-ը իր մեջ էկրանի վրա նկարում է այդ պատոհանը։ Մենք այդտեղ պատոհան չունենք, մենք այդտեղ browser չունենք, հետևաբար alert, prompt, confirm չկա։ Բայց console մենք ունենք։ Դենց որ console-ի հետ կարող ենք մենք շփվել, օրինակ գրելով console.log։ Այն JavaScript-ի մեջ, որ մենք գրենք node-ի համար, պետք է նաև գիտակցել, որ DOM գոյություն չունի։ Window, document, alert, confirm, prompt, այս բոլոր բաները, ֆունկցիաները եւ փոփոխականները, որոնք որ հասանելի են browser-ի մեջ, node-ում գոյություն չունեն, որովհետեւ պատոհան չկա, հետեւաբար ոչ մի բան էկրանի վրա չի նկարվում։ Միակ բանը, որը որոշ չափով հասանելի է էկրանի վրա, դա console-ն է, որը իհարկե հասանելի է console փոփոխականի միջոցով։ Մնացած բոլոր լոգիկան, որ կա JavaScript-ի մեջ, loop-երը, ֆունկցիաները, փոփոխականները, այն ամեն ինչ, ինչ որ դուք գիտեք արդեն JavaScript-ի մասին, կարելի է կիրառել ուրեմն այս ծրագիրների մեջ։ Հուսով եմ, այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։ Բարև։